2015 թվականն ամբողջ աշխարհի հայության, Հայաստանի, Արցախի, Սփյուռքի եւ ամբողջ առաջադեմ մարդկության համար լինելու է հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման յուրատեսակ հանգրվան։ Մենք երբեք Թուրքիային որևէ տարածքային պահանջ չենք ներկայացրել։ Եթե մի այդպիսի հայտարարություն, մի այդպիսի ելույթ դուք ցույց տաք, ես ձեզնից ներողություն պետք է խնդրեմ։ Մենք մեր միասնական ջանքերն ենք ներդնելու ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը ու եկանորեն նոր հարթություն տեղափոխելու գործում, լինի դա միջազգային կառույցների, պետությունների, թե միջազգային հանրության, այդ թվում Թուրքիայի հասարակության մակարդակով։